Սրություն եւ անարձագանք։ Իսկով պետք է արձագանքի առաջին հերթին հայերը պետք է արձա, Հայաստանի կառավարությունը պետք է արձագանքի։ Ասի, եթե դու ուզում ես Ոսմանյան կայսրություն վերականգնես, որը ցեղասպանություն է կատարել իմ դեմ, ես քո հետ ինչպես եմ բարել լավելու հարաբերությունները։ Այսօր կան արդեն ամերիկացի հեղինակներ, վերլուծաբաններ, ազդեցի, օրինակ Ստրատֆորի հիմնադիրը, որը կենտրոնական հետախուզական վարչության ստեղծած մի կառույց է վերլուծաբանական, որը իր հրատարակած գրքում, այս տարի լույս տեսած 2009-ին լույս տեսած մի գրքում 21-րդ դարը դիտարկելով ապագայաբանական իր կանխատեսումներում ասում է, որ Թուրքիան, այո, միանգամայն այս համար ձեռնտու կլինի, եթե Թուրքիան վերականգնի Օսմանյան կայսրության հզորությունը, եւ դուք էլ հիշեցիք քարտեզները, որոնք տպել են Ստամբուլի կրթական վարչությունում, որովհետեւ Հայաստան այլևս գոյություն չունի, Հայաստանը ներառված է Թուրքիայի կազմի մեջ։ Նկատի ունեմ այսօրվա Հայաստան, այս եղած։ Մինչև Մոլդովա, մինչև Եվրոպայի կեսերը նրանք ներառել են այդ քարտեզում։ Այո, նախապատրաստում են հենց այդպիսի սցենարի։ Իսկ մենք փոխանակ արթուն լինենք, փոխանակ հասկանանք, որ մեր լինել չլինելու հարցն է, եւ պետք է հակադարձել կոդեմ ուղված ճշնամական գործողություններին, այլապես քեզ կոչնչացնեն։ Դրա փոխարեն տեղի է ունենում այն սողացող կապիտուլյացիան, որ ընդանում էր։ Այդ սողացող կապիտուլյացիան այսօր հասել է այնտեղ, որ այդ արձանագրություններով ուզում են իրավականորեն ուղակի ամրագրել Հայաստանի գաղութացման պրոցեսը։ Իրականում մենք գտնվում ենք արդեն գաղութացման պրոցեսի մեջ, որովհետև մեր իշխանությունները գործում են այս դաշտում հայ ժողովրդի կենսական շահերի դեմ, հայ ժողովրդի անվտանգության ամենատարական շահերի դեմ են գործում։ Ներեցեք, ձեզ ընդհատեմ մի պարզունակ թվացող հարցով։ Երբ որ Հայաստանի նորանկախ հանրապետությունը դարձավ միավորված ազգերի կազմակերպության անդամ, նա մեխանիկորեն չճանաչեց Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, թե դա այլ իրավիճակ էր։ Ոչ, դառնալով ՄԱԿ-ի անդամ, դա չի նշանակում, որ դու պետք է մեխանիկորեն ճանաչես բոլոր 190 պետությունների կամ ավել 193 պետությունների սահմանները։ Ներեցեք, իսկ եթե այսօր մենք բացում ենք սահմանները, ինչու պարտավոր ենք նման փաստաթուղթ ստորագրել։ Բոլորովին պարտավոր չեն, գիտեք ինչ, խնդիրը սահմանի բացումը չի, անընդհատ փորձում են այս հարցը պարզունականացնել, բերել հասցնել սահմանի բացմանը, եւ այսօր երբ ժողովրդի մեջ խոսակցություն է գնում, անընդհատ սահմանի բացման մասին է խոսքը։ Սահմանի բացումը խիստ կարեւոր է հայ-թուրքական բացում, չասենք ապաշրջափակում ասենք, սա էլ իդեպ Օսկանյանի օգտագործած տերմիններից է, սահմանի բացում, եթե կարդակ նրա հոդվածները, ճիշտ չի, ուրեմն այդ ապաշրջափակումը։ Ներեցեք, դարձալ ընդհատումը, մեր նախկին արտգործնախարարին ուզում են հուշել, որ սա սահմանի բացում է ոչ թե Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ, այլ արևելյան Հայաստանի երկու հատվածների, դեռ արևմտյան Հայաստան չեմ ասում։ Բայց խոսում ենք ապաշրջափակման մասին Թուրքիայի, ապաշրջափակումը կարևոր տարր է հայ-թուրքական հակամարտության մեջ, բայց մենք ունենք ոչ պակաս կարևոր տասնյակ կետեր, այսինքն միայն այդ հարցը չի կարելի դիտել, միայն այդ հարցը, ինչպես ռազմաճակատում չի կարելի դիտել միայն մեկ ուղությունը, ահա այս ուղությունով ճշնամին կոդեմ գործում է, մենակ այդպես չի, տասնյակ ճակատներ մենք ունենք այստեղ։ Բայց դուք տեսնում եք, որ շեշտը դրված է տնտեսականի վրա, կեսական շահերը, մնացել է ստվերում։ Որպեսի, որպեսի ժողովրդին մոլորեցնեն։ Այս է խնդիրը։ Այս սահմանի բացում, տեսեք, որ բացվի սահմանը, ինչքան լավ կլինի։ Նախ հարցական է լավ կլինի, ոչ թե հարցական է, ավելի վատ է լինելու տնտեսապես։ Դա հստակ է, որովհետև Թուրքիան չի դադարեցրել իր ճշնամական քաղաքականությունը, եթե նա ճշնամական քաղաքականությունն է վարում կոդեմ, չէ՞ որ տնտեսապես էլ կվարի, եւ ունի այդ հնարավորությունը, այսինքն մենք Թուրքիայի հետ հավասարազոր տնտեսություններ չունենք, որ մենք ասենք դե տեսնենք մրցում ենք միմյանց հետ, այդպես չէ, մեր տնտեսությունը անհամեմատ ավելի փոքր եւ թույլ է, պետական համակարգը անհամեմատ ավելի թույլ է, քայքայված է, կատվածահար է, պետական գաղափարախոսությունը այսօրվա դրությամբ հակահայկական է, կարող ենք ասել, այս արձանագրությունները վկայում են այդ մասին, այս պայմաններում սահմաններ բացել նշանակում է կործանվել, այս պայմաններում համաձայնվել այսպես առանց որևէ նախապայմանի Թուրքիայի հետ բարելավել հարաբերությունը եւ համաձայնվել Թուրքիայի նախապայմաններին
պատմաբանների հանձնաժողով, թեև բոլոր պատմաբաններն ասում են, բացի 1-2-ից, ասում են, մենք դեմ ենք եւ չենք մասնակցել։ Թե ով է գնալու այդ պատմաբանների հանձնաժողովին, անհայտ է։ Հետո ինչու պետք է գնան այդպիսի հանձնաժողովին։ Աշխարհում ընդունված մի այսպիսի բան կա։ Եթե դու ուզում ես հետազոտել ցեղասպանության հարցերը, նախ եւ առաջ դու պետք է ընդունես, որ ցեղասպանություն տեղի է ունեցել։ Ուրեմն ընդունելուց հետո, որ եղել է ցեղասպանություն, կարելի է ուսումնասիրել պատմությունը։ Բայց եթե դու չես ընդունում փաստը, ի սկզբանե կեղծիկով ես մոտենում պատմական փաստին, իհարկե դու հետո չես հետազոտելու, այլ դու ընդամենը զբաղվելու ես քո կեղծարարության շարունակությամբ։ Պարոն Ավազյան, 1993 թվականին Թուրքիան ինքը փակեց սահմանը։ Եթե այս արձանագրությունները ստորագրելուց հետո կրկին որոշի փակել այն, եւ ոչ ոք չի կարող երաշխավորել հակառակը, ի՞նչ պետք է անեն Հայաստանի Հանրապետության ղեկավարները սրբագրելու համար կատարվածը։ Ոչ մի բան չեն կարող անել, որովհետեւ տեղի ունենում գաղութացում։ Հիմա մենք գաղութացման պրոցեսի մեջ ենք։ Գիտեք, լավ չի երևում ուղղակի գուցե շատերին, բայց այդ կետերը որ կան, դրանք գաղութարարի կետեր են, այն լեզուն, որ օգտագործվում են Թուրքիայի ղեկավարները խոսելով Հայաստանի ղեկավարների հետ, դա գաղութարարի խոսակցություն է գաղութացված պետության ղեկավարության հետ։ Ինչ է նշանակում ձերբազատվեք սփյուռքից, ախր չէ՞ որ պետքա մեկ փաստից անել 10 եզրակացություն, կամ գոնե մեկ եզրակացություն։ Եթե Միացյալ Նահանգների կամ Ֆրանսիայի, Անգլիայի ղեկավարը դիմել Աֆրիկայի ամենավերջին պետության ղեկավարին, Բուրկինա Ֆասոյի պրեզիդենտին, ասել դուք պետք է ձերբազատվեք ձեր սփյուռքի ազդեցությունից, օրինակի համար եմ ասում, հնարավոր է, որ այդ պետության ղեկավարությունը խզեր իր դիվանագիտական հարաբերությունները այդ գերտերության հետ։ Հասկանում եք, որովհետև գոնե այդ պետություններում հասկանում են ինչ բան է գաղութացում, ինչ բան է գաղութ լինել, եղել են իրենք, մենք էլ ենք եղել Ոսմանյան կայսրության գաղութը, գաղութացված ենք եղել, չէ՞։ Եղել ենք ռայը, հպատակ ենք եղել։ Եվ մեր ազգային ազատագրական շարժումը 10-րդ դարի վերջի 20-ի սկզբի, թեև հայտարարք պարտություն կրեց վերջում, բայց մի հարցում մենք հաղթեցինք, դա մեր հոգիները ազատեցինք հպատակի, ռայայի հոգեբանությունից։ Այդ հարցում մենք հաղթանակ տարանք։ Հիմա թուրքերը, ունենալով այդ հարուստ փորձը, ուզում են վերադարձնել հայերի մեջ, նորից ներարկել ստրուկի, ճորտի եւ ռայայի հոգեբանությունը, պահվածքը, ռայայի վարքը։ Ինչ են դրա համար անում? Հարվածում են արժանապատվությանը, ազգային արժանապատվությանը, սկսած ֆուտբոլի խաղից, սկսած հրավերից ֆուտբոլի։ Ինչու պետք է Գյուլը, այդ ֆաշիստական պետության ղեկավարը, հրավիրվեր Հայաստան։ Ինչ են նրանք ընդունել էին, որ իրենք ցեղասպանություն են կատարել, դադարել էին հակահայկական գործողությունները։ Ոչ, նա չպետք է հրավիրվեր Հայաստան։ Ուրեմն սկսած այդ պահից, սկսած այն ֆուտբոլային մեր համազգեստի, մեր ֆուտբոլիստների համազգեստի վրայից Արարատի պատկերի հանելուց, դրանից առաջ ՆԱՏՕ-ի շրջանակներում, երբ որ իհարկե դրանից առաջ Ասկերի սմբակը տրորեց Արարատի անդաշտավայրը, դերևս Քոչարյանի օրոք, այո, ես բազմիցս դերևս այն տարիներին իմ հոդվածներով, հենց այդպես էլ հոդվածները կոչվում էին, բթացման, ուրեմն քաղաքականություն եւ այլն եւ այլն, բայց չէ որ տարիներ անցան եւ ոչինչ չարվեց։ Հետո ապրիլի 23-ին ընդունած այդ հայտարարությունը ճանապարհային քարտեզի մասին, չէ՞ որ սա էլ էր արժանապատվության դեմ ուղված քայլ։ Հետո այս հայտարարությունները, իհարկե, օգոստոսի 31-ին, 6-ը շաբաթ, որ գա համընկնի Կարսի պայմանագրի հետ։ Ես ձեզ մի փաստ բերեմ։ Տեսեք, սրանք սիմվոլիկ խորհրդանշական գործողություններ են, որոնք հարվածում են արժանապատվությանը։ Նպատակն այն է, որպեսզի արժանապատվությունը կոտրելուց հետո, եվ մենք տեսնում ենք, որ մեր ղեկավարության ազգային արժանապատվությունը լավ չի աշխատում այլևս, ուղղակի չի պաշտպանում, հրաժարվում է պաշտպանել իր ժողովրդին, իր ժողովրդի պատիվն ու արժանապատվությունը, այդ հայտարարություններին ոչ մի պատասխան չի հետևում, եւ բազմաթիվ մյուս հարցերի եւ գործողությունների թուրքական։ Ուրեմն, տեսեք, այս խորհրդանշական գործողությունների նպատակն այն է, որ ջարդելուց հետո արժանապատվությունը ստրկացնես հոգեբանությունը, այնուհետև խոսել ինչ-որ դիմադրության մասին ավելորդ կլինի։ Հայերը դիմադրեն, օրինակ, Ղարաբաղում,
ադրբեջանցիներին, չեն դիմադրելու, եթե ազգային արժանապատվություն չունես, միասնական հայրենիքի գաղափարից զրկվել ես, էլ ինչու պետք է, եթե հայն ասում է, էլ վերջացավ, կարսը իմ հայրենիքը չի, Սասունը, Վանը, Մուշը իմ հայրենիքը չի, էլ ինչու նա պետք է համարի, որ Արցախն է իր հայրենիքը։ Է նա էլ իր պետության կազմում միջազգայինորեն ճանաչված, չի մյուսն էլ միջազգայինորեն ճանաչված չի։ Սրանք այնքան խորը հարվածներ են, որոնք կարող են կործանել հայկական պետականությունն ու ազգը։ Մի օրինակ բերեմ, թե ինչ մեծ նշանակություն են տալիս թուրքերը այս սիմվոլիկ գործողություններին։ 2008 թվականի նոեմբերին Թուրքիա ժամանեց Շվեյցարիայի նախագահ Պասկալ Քուշեպինը, որը իր հետ նվեր որպես բերեց այն սեղանը, որի վրա ստորագրվել էր